Զիդանը ծնվել է հունիսի 23-ին 1972 թվականին, մականունը Զիզու, ազգությամբ ամազաղ, ֆրանսիացի պրոֆեսիոնալ ֆուտբոլիստ, ով եղել է Ռեալ Մադրիդի մարզիչը։ Նա հանդես է եկել որպես հարձակողական կիսապաշտպան Ֆրանսիայի ֆուտբոլի ազգային հավաքականի, Կաննի, Բորդոյի, Յուվենտուսի և Ռեալ Մադրիդի կազմում։ Որպես հրաշալի փլեյմեյքեր Զիդանը հրաշալիորեն տիրապետում էր գնդակին և ուներ բարձրակարգ տեխնիկա։ 2004 թվականին ՈՒԵΦԱ-ի կողմից անցկացրած հարցման արդյունքում Զիդանը ճանաչվել է վերջին 50 տարիների լավագույն եվրոպացի ֆուտբոլիստ։ Շատերը նրան համարում են պատմության մեջ լավագույն ֆուտբոլիստներից մեկը։ Ի հավելումն նրա հաջողություններից որպես ֆուտբոլիստ, Զիդանը պատմության մեջ միակ մարզիչն է, ով հաղթել է ՈՒԵΦԱ Չեմպիոնների լիգայում երեք անգամ անընդմեջ։ Որպես ակումբային ֆուտբոլիստ Զիդանը հաղթել է Լա Լիգայում և ՈՒԵΦԱ Չեմպիոնների լիգայում Ռեալ Մադրիդի հետ, երկու անգամ Սերիա Ա-ում Յուվենտուսի հետ միասին և երկու անգամ միջմայրցամաքային գավաթում ու ՈՒԵΦԱ-ի սուպերգավաթում երկու ակումբների հետ։